Նախորդային ժամանակաշրջանի հայականավոր մոնումենտալ քանդակագործներից էր, Հայաստանում հուշարձանային համալիրների հիմնադիրներից մեկը։ Նա է հեղինակել «Մայր Հայաստանը», Սունդուկյան թատրոնի քանդակային անսամբլը, Էրեբունի թանգարանի ճակատային հատվածը։ Ստեղծագործական տարբեր շրջաններում ստեղծել է Կոմիտասի կերպարը։ Այս տարի լրանում է մոնումենտալ քանդակագործ Արա Հարությունյանի 90-րդ հոբելյանը։ Դրան է նվիրված մարտի 30-ին Կաֆեսճան արվեստի կենտրոնում բացված Արա Հարությունյան մոնումենտալ երևակայում ցուցահանդեսը, որտեղ ներկայացված է արվեստագետի հեղինակած շուրջ 60 աշխատանք։ Ցուցադրության գլխավոր գաղափարը ներկայացնել Արա Հարությունյանին մոնումենտալ տեսլականից, այսինքն ներկայացնել իր մոնումենտալ աշխատանքները և այն գաղափարի վրա հիմնվելով, որ նույնիսկ փոքր գործերը Արա Հարությունյանի իրենցից մոնումենտալ նշանակություն ունեն։ Ցուցահանդեսում ներկայացված քանդակների և գրաֆիկական աշխատանքների մի մասը նախկինում ներկայացված չի եղել։ Իսկ Եվային և Սատանային պատկերող բիբլիական տեսարանը կայթակղություն կոմպոզիցիան առաջին անգամ ձուլվել է հենց այս ցուցահանդեսի համար։ Այն քանդակագործի վերջին գործերից է։ Իր մտածողության շատ մոդեռնիստական էր այդ թվականների համար 82 թվականին և շատ առաջադեմ է եղել ընդհանրապես Արա Հարությունյան, և նաև եթե ուշադիր լինեք այս ծանր մոնումենտալությանը զուգարնը նաև շատ հումորով է եղել, օրինակի համար Անահիտի գլուխը, այն պղնձածույլ, որ կամեց կողքի հատվածից, այնտեղ հին սատիրի կերպար է մեր կնոջ հետ, և դա հենց արվեստագետը ինքն է։ Արվեստաբան Նազարեթ Կարոյանն ասում է, Արա Հարությունյանը մոդեռնիստական քանդակագործության ավանդույթներն իր միջով անցկացնող և դրանք վերարտադրող արվեստագետ է։ Նա իր հատուկ վերաբերմունքն ուներ կանանց նկատմամբ, նկատում էր նուրբ դիմագծերը, մարմնի դինամիկան և այն վերածում արվեստի խաղի։ Ինձ հատկապես դուր է գալիս այդ բևեռացումը, մի կողմից առավել ընդհանուր այդպես ֆորմաները, մոնումենտալ ֆորմաներ, ստատիկ եգիպտական սֆինքսների հանգստությունը և քարացածությունը մի կողմից, մյուս կողմից ամենանուրբ շարժումները ներքին հոգու խրով կարտահայտող ֆորմաներ, որոնք դարձյալ ինքը հասցնում է այդպես մոնումենտալ ձևերով արտահայտել, ինչպես ասենք, Կոմիտասը։ Նազարեթ Կարոյանն ասում է, այս ցուցահանդեսը նաև պատմության նոր մանրամասներ է բացահայտում։ Օրինակ, ներկայացված «Մայր Հայաստան» արձանի էսքիզից պարզ է դառնում, որ նախնական տարբերակում այն առավել կանացի, խաղաղության և կյանքի խորհրդանիշ է եղել։ Գրաֆիկական աշխատանքները սովորաբար քանդակագործի համար օժանդակ նյութ են, բայց ըստ Նազարեթ Կարոյանի, Արա Հարությունյանի դեպքում դրանք գեղարվեստական արժեք ներկայացնող ավարտուն գործեր են։ Արա Հարությունյան մոնումենտալ երևակայում ցուցահանդեսը կգործի մինչև հունիսի 10-ը։ Արշալույս Բարսեղյան, Տիգրան Մինասյան, Մշակութային ազդագիր։